Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայաններու հերթական թողարկումն է բարձրացի։ Անօրինություն պաշտամունքը պատմական և մշակութային գիտաժողով Երևանի մեջ հրավեր։ Ֆրանց Վերֆել առաջին գրողն ով անդարձավ 100 դեմ իրականացված ցեղասպանությանը։ Եռաբլուրի վրական պանթեոնին հարող փողոց կգոչվի Արցախին հերոս Փեգոր Աշոտ Աղվամ։ Արևմտյան Հայաստանի զավակները Նարսես Փուզանդական զորավար, Իտալիո նվաճող և Ղարավարիչ լրջության դրսևորումները երջանկության որոնման ճանապարհին։ Հազարավոր թուրքեր ոչ չասուն Արևմտյան Հայաստանի ժառանգությունը հայկական ոսկի որոնելով The Economist։ Իրանը գվերը աստատեսություն քայնթի քորոշումը միջազգային սահմաններու անցերնամը խլության վերաբերյալ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ ազգային ժողովը մեծ սիրով գրավ իրենց ձեզի մասնակցելու անհրաժեշտություն պաշտամունքը խորակիրով գիտաժողովին։ Այս բացառիկ միջոցառումը նպատակ ունի մասնակիցներին ծանոթացնել անհրաժեշտություն պաշտամունքին պատմական եւ մշակութային կարեւորությանը, ինչպես նաեւ անդրադառնալու հայոց ցեղասպանության մեջ։ Գիտաժողովը տեղի կունենա 15 սեպտեմբեր Գիրագիր ժամը 12:00-ին Երևանի W3 by Hilton հյուրանոցին մեջ։ Այս գիտաժողովը ոչ միայն հնարավորություն կտա մասնակիցներին լսել փորձագետներուն ելույթները, այլև քննարկել հայ ժողովրդի մշակութային ժառանգության կարևոր խնդիրները։ Սիրով կսպասենք ձեր մասնակցությանը, արժևորելով ձեր ներկայությունը աշխարհավոր միջոցառմանը, որը նպաստել է մեր ազգային ինքնության հզորացմանը եւ մշակութային ժառանգության պահպանման հարցերուն։ Հայտնի գրող Ֆրանց Վերֆել ծնված է 1890 թվական 10 սեպտեմբեր Բրահային մեջ գործանատիրոջ ընտանիքին մեջ։ Ան 20-րդ դարին առաջին կեսը նշանավոր տեղ կզբաղեցնի ժամանակակից գրողներու շրջանը։ Ֆրանց Վերֆել առաջինները մեկն է, որ բարձրացած է Օսմանյան գարսության մեջ 1915 թվական 100 դեմ իրականացված ցեղասպանության մասին։ 1929 թվականի Սուրիա գադարոց ուղևորության ատեն քրողինքով միտք առաջացավ գրիլ Մուսալերան 40 օրը քիրքը, քանի որ ան պարզապես չէր կրնար անդեսիլ հայ ժողովրդին սարսափելի վիշտը։ Այս պատմությունը ստիպեց անոր առաջին անդառնալ ա թեմային եւ աշխարհը դեղեկացնել 20-րդ դարին սկիզբը մեծագույն ողբերգության մասին։ Հոդվածի շարունակությունը կնակարդարվեսն մի TV-ի ցայքը։ Եռափոլուր զինվորական պանթեոնին հարող տարածքի Շահումյան 6-րդ փողոցը, որը կսկսի Մամեգոնյա Շահումյան 6-րդ փողոցին Խաչմերուգեն, կհասնի Եռափոլուր զինվորական պանթեոնին Փարքին ուղին Սրբոց Վարդանաս նահատակած եկեղեցին հարող տարածքը, նրբանցքի եւ փագուղին ավանակոչվեցավ Արցախին հերոս Աշոտ Ղուլյանին անվամբ։ Նարսես Կայսեր փոխանորդեն առաջին ու ամենեն հզոր հռոմեական կարսության քայքայման ու անգման պատմություն Հադոր 5 Էդվարդ Կիբոն։ Փոզանջի Հուստինյանոս Գայսերօրոք Նարսես կամ Հունարեն Ներսես Գայսերական գանձապետներան 70-ին էր արդեն Եպիստոլյանոսին քաղաքապետելերեն գործուղեցի Իտալիա քոթերու դեմ պատերազմելու։ Ի հեճուկս իր տարիքին Նարսես փայլունգերբով իրագործեց Գայս առաջադրանքը, ճախճախեց քոթերը եւ դուրս վտարեց անոնց Իտալիային վերականգնելով Հուստինյանոսին թագին քերեշխանությունա դիագրամասին վրա։ Հալալով Սասանյան Իրանի գազմը ներառված մարզբանական Հայաստանի հպատակ Նարսես Պարսկաստանի պարտութենը ետ գանցած էր Փուզանցիա եւ անցած ծառայության Հուստինյանոսին քով։ Իտալիո վերջնական նվաճում են դարիներ առաջ ամեկ անգամ եւս խրկված է Իտալիա օժանդակելու Փուզանդական Փելսիրիարոս հրճագավոր զորավարին։ Անոնց համատեղ ջանքերը սակայն խափանված այն ապավար հաղորդակցության եւ ներքին երկբարակցություներու պատճառով, ինչին հետևանքով անոնք չէին գրծել պարտության մատնիլ քոթերը եւ եթե ընկճված կայսեր քով։ Հոդվածի շարունակությունը կնակարդվես այն TV-ին գայքը։ Հայերը հայտնի են իրենց ուժեղագամքով եւ ինտենսիվությամբ հաջող կարծիք արտահայտելով մեծ կազմուկով, ինչ օդարները կրնան թյուրիմացաբար վիճաբանություն համարել։ Աղտուրությունը գբխի համոզմունքները, որոնք կարևոր են եղել մեր թարավոր գոյատևումին համար, մեր ողբերգական փորձառությունները մասնավորապես 1915 թվական ցեղասպանությունը եւ վերջերս Արցախի մեջ տեղ ունեցած հանցագործությունները խորացուցած են ազգային իրավունքներու հարցերու հանդեպ մեր լրջությունը։ Թուրքերու կողմեն ցեղասպանության մերժումը թարնություն է սերմաներ եւ մեր բայկարը արդարության համար կշարունակվի։ Չնայած այս դժվարություններուն մենք կշարունակենք տոնել մեր մշակույթը եւ պաշտպանել մեր հայրենիքը, աջակցելով անորամտանկությանը եւ բարեկեցությանը։ The Economist 1843 պարբերականը հոդված է հրապարակած ամասին, թե ինչպես Թուրքիան ակտիվորեն կփնտրեն 1915 թվական հայերու դեմ իրականացված ցեղասպանության ատեն եւ ատկե յետք հայերու թողած թանկարժեք զարդերը։ Քանզերու որսն արդեն իսկ հանգեցուցած է հայկական եկեղեցիներու եւ քերեզմանատուններու լայնածավալ ավերածություններու եւ անթարնալի վնաս կհասցնի պատմական վայրերուն, սակայն Թուրքիոշխանությունները չեն խոչընդոտել ատ գործընթացները։
Ժամանակին Վանալճին շուրջ 600-ն ավելի եկեղեցի է եղել, այժմ ատոնք 100-ն բագաս են։ Այն եկեղեցիները, որոնք մնացած են, նման են գմախքներու, ատոնք թալանված են, կգրել հոդվածագիրը։ Երևանը կքննարկի Իրանի աջակցությունը Հայաստանի տարածքային ամբողջականության 21 միկրոբլոկը գրած է Հայաստանի փոխգործ նախարար Վահան Գոստանյան, տեղեկացնելով, որ խրախուսացրույց է ունեցել Իրանի արտաքին գործոստ նորանշանակ փոխնախարար Մաջիդ Թախտ Ռավանչիին հետ։ Հրոխոսացրույցի մասին նաև Իրանի փոխադգոս նախարարն X-ի մեջ գրառում է կատարած վերահաստատելով Թեհրանի մեծ ցանկությունը ամրապնդել հարաբերությունները բոլոր հարևաններուն հետ։ Ես նաև արդահայտած եմ սկզբունքային թիրքորոշումը միջազգային սահմաններու անձեռնամխելիության վերաբերյալ, գրած է Ռավանչին, ընդգծելով, որ ընդունված է Երևանացելու Գոստանյանին հրավերը։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։